2000-ական սկզբին հայկական շոու բիզնեսում իրենց յուրահատուկ տեղն էին զբաղեցնում Շիկեր խմբի աղջիկները։ Նրանք իրենց փառքի գագաթնագետին էին հասել, հանդես էին գալիս համերգերով ու հյուրախաղերի էին մեկնում։ Աղջիկները նոր շունչ ու թարմություն բերեցին իրենց հետ հայկական շոու բիզնես։ Սակայն տարիներ առաջ աղջիկները հյուրախաղերով մեկնեցին Միացյալ Նահանգներ եւ այդպես էլ չվերադարձան Հայաստան։ Խումբը դադարեց գործել, որովհետեւ արդեն ժամանակն էր, որ յուրաքանչյուրս մեր անհատական ուղին շարունակենք։ Իր հարցազրույցներից մեկում նշել էր Արևիկ Անանյանը։ Արևիկը բնակվում է Միացյալ Նահանգներում, նա այնտեղ ամուսնացել է եւ որդի ունի։ Նշենք, որ Արևիկին կարելի է տեսնել Միացյալ Նահանգներում նկարահանված հայկական հեռուստասերիալներում։ Ի դեպ, հենց նկարահանումների ժամանակ էլ Արևիկը ծանոթացել է իր ամուսնու հետ։ Խմբի անդամներից Կարինե Մանասյանը կարան, արտաքնապես բոլորովին չի փոխվել, թեև ամուսնացել է եւ դուստր ունի։ Խմբի անդամներից Լուսինե Խաչատրյանի մասին սակայն որևէ տեղեկություն չկա, դժվար է ասել, թե որտեղ է երկչուհին եւ ինչով է հիմա զբաղվում։ Հավելենք նաեւ, որ ժամանակին խմբի կազմում ընդգրկված էր նաեւ երկչուհի Անահիտ Սիմոնյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։